հասարակության գործընթացի շեղում են, հա, ցույց տալիս, ինչ է փոխվել, ինչ է նկատել Նիկոլ Փաշինյանը, կիսվել է թիմակիցների հետ։ Գիտեք, վարչապետի հայտարարությունները հրապարակային են և այդ հայտարարությունները միտված են մեր հռչակած խաղաղության օրակարգի հանգուցալուծման և հարցը առաջ տանելուն, և ես կարծում եմ, որ մեկնաբանությունների համար մենք կոնկրետ իրավիճակային գնահատականներ պետք է տանք այստեղ։ Վարչապետ տարել է հայտարարություններ, ես կիսում եմ հայտարարությունները, և այո, մենք պարբերաբար քննարկումներ ենք ունենում թե խաղաղության օրակարգի, թե խաղաղության օրակարգին ձգտելու այդ ընթացքի մասին, և ամեն ինչ տեղի ունենում հրապարակային, նաև վարչապետը և մեր բազմաթիվ թիմակիցներ տեղեկացնում են հանրության։ Պարոն Հակոբյան, մենք խոսում ենք խաղաղությունից, բայց Ադրբեջանը հայտարարում է, որ զորքերը դուրս չի հանելու մեր տարածքից, որ ջերմուկը ադրբեջանական քաղաք է, Երևանը ադրբեջանական, մի խոսքով, ո՞նց ենք պատրաստվում խաղաղության գնալ։ Գիտեք, նման հռետորաբանությունը ես համենայն դեպս ես տարիներ շարունակ հիշում եմ, մենք բոլորս ականատես ենք եղել այդ հռետորաբանությանը։ Պարզապես այն ժամանակ դեպի խաղաղության չէինք գնում, այսպես ասած փաստաթուղթ չէինք պատրաստվում ստորագրել։ Բայց ես կարծում եմ, որ խաղաղության օրակարգը, որ հռչակվել է քաղաքական իշխանությունների կողմից, ինքը պետք է անշեղորեն և տրամաբանական քայլերով առաջ շարժվի։ Այդ ճանապարհին մենք բազմաթիվ դժվարություններ կարող ենք ունենալ, մեզ փորձելու են սադրել, մեզ փորձելու են հետ պայել խաղաղության օրակարգից, բայց քաղաքական առումով դա առաջնահերթություն է, և մենք անելու ենք ամեն ինչ, որ խաղաղության օրակարգը դառնա իրականություն։ Այլ բան է, որ սա միակողմանի անելը իհարկե անհնար է։ Ես ուզում եմ հավաստիացնել ևս մեկ անգամ, որ Հայաստանի Հանրապետությունը խաղաղության օրակարգից շեղվելու ոչ մի ցանկություն չունի, բայց և այնպես մենք պարտավոր ենք Հայաստանի Հանրապետության պետական շահը վերդասել ամեն ինչից, և ես ինքս կարծում եմ, որ մեր պետական շահը պահանջում է, որպեսզի մենք խաղաղության օրակարգով հաշվի առնելով բոլոր դժվարությունները մեզ համար զարմանալի, նաև անսպասելի հայտարարությունները, բայց մենք պետք է շարժվենք այս օրակարգով։ Բացառում եք, որ խաղաղության կգնա Ադրբեջանի առաջկաշած պայմաններով, այդ թվում և այդ իրավիճակով, որը ներկայացնում է խոսքի ներմուծը, շնամուզ զորքերը շարունակում են նրան հետակար Հայաստանի ստուլերի տարածքում։ Գիտեք, ես շատ կարևոր հարց եմ տալիս, ձեզ ձեր հարցին որոշակիորեն արդեն պատասխանեց։ Խաղաղության օրակարգը դա այն օրակարգն է, որը պահանջում է Հայաստանի պետական շահը, և մենք ոչ մի այլ քան պետական շահի պետական դիտված մենք չենք արել, և մեր ցանկությունը Հայաստանի Հանրապետության 29,840 կիլոմետր տարածքը անկնան դարձնել, և այս ճանապարհը բավականին, գիտեք, բարդ կնճռոտ է, և միգուցե նաև կարող է ցավոտ լինել, բայց մենք պետք է այս քայլերը անորեն հասցնենք իրենց հանգրվանին, որովհետև միայն այս հանգրվանում Հայաստանի Հանրապետությունը կարող է ունենալ այն ապագան, որը մենք երազում ենք և կանխատեսում։ Այս պայմաններում այս ինչու ենք ընկանում այսպես առանց վերահսկողության ճանապարհ ունենալ Հայաստանի միջոցով, ի՞նչն է նպատակը։ Ես կարող եմ ասել, թե ինչն է մեր նպատակը, և ես ասում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը ոչ մի դեպքում չի կարող զիջել իր սուվերենությունը, Հայաստանի Հանրապետությունը ոչ մի դեպքում չի կարող զիջել իր ինքնիշխանությունը, և Հայաստանի Հանրապետությունը արել և անում է ամեն ինչ, որպեսզի պահպանի և սուվերենությունը, և ինքնիշխանությունը ունենա բաց սահմաններ։ Մենք գնում ենք այս ուղղությամբ, և մեր համար գերխնդիրը սա է։ Ստացվում է Արցախը այսպես մատաղարվեց, բայց այդպես էլ խաղաղության օրակարգը, թե դուք արդեն խաչմերուկ եք անգամ գծել, բայց չի երևում այդ խաղաղության օրակարգը իրականում։ Հիմա հնարավոր համարում եք, որ այս պայմաններում, քանի որ խոսում եք անդդ պետական շահից, առհասարակ այդ փաստաթուղթը, եթե շարունակվեն նման պահանջները Ադրբեջանի կողմից, առհասարակ այդ փաստաթուղթը չստորագրվի։
Գիտեք, ես ձեր գնահատականները չեմ կիսում, բացարձակ չեմ կիսում, եւ կարծում եմ, որ մեր հանրությունը շատ լավ գիտակցում է, թե ընդհանրապես ինչ է տեղի ունեցել, եւ ավելին ասեմ, կարծում եմ, որ Արցախի մեր քույրերը եւ եղբայրները եւս շատ լավ գիտակցում են, թե ինչ է տեղի ունեցել, եւ ես նաեւ վստահ եմ, որ մեր հանրության գոնե զգալի մասը, ծանոթ լինելով արկախնդիրներին, համարում է, որ խաղաղության օրակարգը ամենակարևոր օրակարգն է, որը մենք պետք է առաջ տանենք։ Պարոն Հակոբյան, կարող եք հստակ տարեթի մասին, թե երբ հասնվեց Արցախը, ինչ է մեզ հարցտայից, որտեղ ձեր թիմակիցները պարբերաբար տարբեր թվեր են ասում. 91, 95, 2016, 2023. Որն է ճիշտ։ Իսկ ինչ է նշանակում, երբ հանձնվեց Արցախը, ինչ է նշանակում, շատ երբ չէք։ Երբ հայաթափվեց։ Հայաթափվեց, երբ ճանաչվեց Արցախը ադրբեջանցիներին։ Տեսեք, 2020 թվականի ծանր պատերազմից, ազգային նավետից, երբ մենք հազարավոր մեր եղբայրների կորցրեցինք, ծանրագույն պարտությունից հետո Արցախը մնացել էր հայկական, եւ Արցախը մնացել էր հայկական այնքան ժամանակ, քանի դեռ Արցախում քաղաքական պրոցեսները չեն հանգեցրել, մի գուցե հեղաշրջման, մի գուցե չգիտեմ իշխանապողության, բայց Արցախում տեղի ունեցավ իշխանապողություն, եւ այդ իշխանապողությունից 10 օր հետո, երբ Հայաստանի ընդդիմադիր տարբեր շրջանակներ ողջունում էին այդ իշխանապողությունը եւ նշում էին, որ այժմ նոր դարաշրջան է սկսել Արցախահայության եւ Արցախի կյանքում, տեղի ունեցավ Արցախի հայաթափը, տեղի ունեցավ բռնի տեղահանություն մեր եղբայրների եւ քույրերի, եւ ես ձեզ եմ հիմա հարցնում, երբ տեղի ունեցավ Արցախում հայաթափը։ Իհարկե տեղի ունեցավ Արցախում հայաթափում, Արցախում իշխանապողությունից հետո, բայց ես հասկանում եմ ձեր հարցի կոնտեքստը եւ հասկանում եմ, ինչու են այդ թվականները հնչեցվում։ Ես կարծում եմ, որ 30 տարվա բանակցային գործընթացը, 30 տարվա քաղաքականությունը, որը շատ հաճախ եղել է ոչ մի թիզական Հայաստանի Հանրապետությունում, իսկ այսինքն ներքին լսարանի համար, հայ ժողովրդի համար, իսկ միջազգային բոլոր հարթակներում բանակցվել է հայրենիքը զիջելու շուրջ, բանակցել են նախկին իշխանությունները, նախկին նախագահները, բանակցել են հայրենիքը զիջելու շուրջ, եւ այս ողջ պրոցեսը ի վերջո նաեւ Արցախում տեղի ունեցած սեպտեմբերյան իշխանապողությունը կամ հեղաշրջումը հանգեցրել նրան, որ մեր քույրերն ու եղբայրները բռնի տեղահանություն։ Ներողություն, այնքան վստահ եք խոսում, բայց Փաշինյանը սկսում էր սեփական կետից եւ ասում էր, ինչ պետք է անել, բանակցում ենք։ Դուք շատ վստահ խոսում, եւ ես դա չեմ համարում բացասական երանգ, բայց ուզում եմ մի բան նշել։ Իհարկե վարչապետը հայտարարել է, որ սկսում է սեփական կետից, բայց վարչապետը հայտարարել է, որ սկսում է սեփական կետից մի քանի պատճառով, եւ ես կարծում եմ, որ հիմնական պատճառը այն է, որ բանակցությունները մինչև Թավշյա հեղափոխությունը արդեն մտած են եղել փակուղի, եւ այդ փակուղին է ստիպել, որպիսի վարչապետը սկսի սեփական կետից։ Ինչ է նշանակում, մի վարկը, ինչ է նշանակում փակուղի։ Փակուղի նշանակում է, որ այլևս չկա որևէ բանակցային գործողություն, որը կարող է հանգեցնել խնդրի խաղաղ կարգավորմանը Հայաստանի Հանրապետության պետական շահին համապատասխան։ Եվ սրա մասին ներողություն, եւ սրա մասին հայտարարել է հենց Սերժ Սարգսյանը ազգային ժողովում ելույթի ժամանակ, նշելով, որ բանակցությունները մտել են փակուղի եւ այն։ Ես չեմ ուզում հիմա բառարբար մեջ բերել, բայց դուք բոլորդ գիտեք սրա մասին ամեն ինչ։ Ասում եք, նախկիններն են բանակցել, որ Արցախը կան, նախկինները երբեք չեն բանակցել, ապա հիմա եթե նախ հիմա եթե նախ 5 շրջանները գումարած 2 շրջանները, բայց դուք
տվեցիք 60 ամբողջ արծաթ։ Բարդ։ Տարբերությունը դա է։ Հիմա եթե նախկինները բանակցել են հանձնելու վերաբերյալ, ես ինչ հիմա բայց չեն հանձնել, չէ՞։ Այսինքն բանակցությունների առարկա է եղել 5 գումարած 2 շրջան է, ոչ թե ամբողջ արծաթը։ Եվ ավելացնենք էլի Պարոն Հակոբյան։ Ձեզ ուզում եմ արձանագրել, որ ձեր գործընկերը ցույց չի տալիս, որ չէ, ես ուզում եմ ավելացնեմ, բանակցել եմ, բայց չեն հանձնել։ Պատասխանեմ, ավելացրեք։ Դուք բանակցել են, չէ՞։ Հիմա պատասխանեմ, ավելացնեք, թե իմ հարցին պատասխանեք։ Եվ նաև ինչի դիմաց է դա։ Շատ է։ Հիմա տեսեք։ Հիմա ուզում է 5 + 2 լինի, 1 + 6 լինի, 3 + 2 լինի, 3 + 3 լինի, 1 գումարած 1 լինի, ինչ ուզում է լինի, Հայաստանի Հանրապետության ներքին լսարանի ժողովրդի, հայ ժողովրդի համար հայտարարվել է ոչ մի թիզհող, իսկ միջազգային հարթակներում, այո, բանակցվել է 1 + 2, 3 + 3, 5 + 2, շրջանները հանձնելու մասին։ Գետերը հայտնի են, Մադրիդյան սկզբունքները բոլորին էին հայտնի։ Մի վարկյան, խոսքը սրա մասին է։ Եվ, ինչ վերաբերվում է նրան, որ այս իշխանությունները, այսինքն մենք հանձնել ենք Արցախը, սա իրականությանը չի համապատասխանում։ Ժորժյան, դուք սա շատ լավ գիտեք։ Արցախի, կներեք, Արցախի հայաթափումը, բռնի տեղահանությունը տեղի ունեցել մի իրավիճակում, երբ Հայաստանի Հանրապետության իշխանությունը ուղղակի մասնակցություն չի ունեցել։ Սա է իրականությունը։ Ձեզ դուր գա, ձեր գործընկերոջը դուր գա, մեզ բոլորին դուր գա կամ չգա, սա իրականությունն է։ Այսինքն իշխանությունը, կներեք, հարցը պայմանագրություններում պետք չէ կամ ընդհանրապես հավատացյալ պայմանագրում պետք չէ երաշխավոր երկու երկրները իրար հետ հարցեր լուծեն, տարածաշրջանի երկրներով կամ լուծեն, հաշվի առնելով, որ նաև վերջին ժամանակներում չի ստացվում որևէ հարթակում պաշտոնական հանդիպում կազմակերպել արտգործ նախարարների, նաև երկրների ղեկավարների միջև, ինչպես եք վերաբերվում Ալիևի խոսքին, որ երաշխավոր պետք չէ։ Գիտեք, ես կարծում եմ, որ բանակցությունները իրենք պետք է ցույց տան ընթացքը, պետք է միջնորդել, թե ոչ։ Ես կարծում եմ, որ բանակցությունների ընթացքը ինքը պետք է ցույց տա, որ կոմպոնենտն է աշխատանքային առավել արդյունավետ։ Բայց ուզում եմ նաև նշել, որ բանակցային ողջ պրոցեսում եղել են միջնորդներ եւ ինչ որ ժամանակահատվածներում միջնորդները կարևոր դերակատարություն են ունեցել, ինչ որ ժամանակահատվածում միջնորդները ավելի пассив են եղել, ինչ որ ժամանակահատվածում միջնորդները կարողացել են ինչ որ խնդիր կարգավորել, ինչ որ ժամանակահատվածում ոչ։ Ձեր հարցը ուղիղ պատասխան չունի, ես կարծում եմ մենք պետք է գնանք առավել էֆեկտիվ ճանապարհով բանակցային գործընթացի։ Միջնորդները պետք է Ադրբեջանի Հայաստանի նկատմամբ տարածքների գեներացումը կարող է խաթարել բանակցությունները։ Ես կարծում եմ, որ խաղաղության ձգտումը պետք է լինի երկուստեք, եւ քանի որ երկու երկրները եւ երկու ժողովուրդները իրենք պետք է որոշում կայացնեն խաղաղության օրակարգի մասով, ես չափազանց կարևորում եմ ոչ միայն Հայաստանի Հանրապետության դիրքորոշում, այլ նաև Ադրբեջանի։ Պարոն Հակոբյան, երբ Նիկոլ Փաշինյանը նշում է, որ խաղաղության պայմանագրում կարող են համաձայնության գալ Ադրբեջանի հետ եւ սպառազինության վերահսկման գործիքակազմ, ասես ասած, մշակեն, եւ մեկս մյուսի սպառազինությունը վերահսկենք, սա ինչ վտանգներ է արդյոք ներկայացնում ես համար, եւ սա արդյոք չի հաստատում այն ընդդումները, կասկածները նաեւ, որ նշում էր, որ Ադրբեջանը հստակտիվ է նշել բանակի հետ կապված եւ պարտադրում է, որ խաղաղության պայմանագրում այն ամրագրվի, եւ Փաշինյանի այս առաջարկը ես դրանի պատասխանն եմ։ Գիտեք, դուք խոսում եք միայն մեկ տեսանկյունից կամ մեկ կոմպոնենտի մասին, բայց ես նշում եմ ձեզ, որ խաղաղության օրակարգը դա բանակցային գործընթաց է, իսկ բանակցային գործընթացը ինչպես ունի նախաձեռնություններ, հարցեր, պահանջներ, քննարկումներ, տեսակետներ մյուս կողմից, այնպես էլ ունի հայկական կողմից, եւ դուք մեկնաբանում եք միայն, գիտեք, իհարկե, մենք էլ ենք մեր անվտանգության մեր երկրի անվտանգության մասին մտահոգ, եւ այս ողջ պրոցեսը հենց դրա մասին է։ Մենք պետք է հայտարարությունը մեկնաբանենք երկու կողմի հետ կապված, եւ եթե մի կողմից դուք նշում եք այդ պահանջների մասին, մյուս կողմից էլ ես հավաստիացնում եմ ձեզ, որ Հայաստանի Հանրապետությունը իր պետական շահով պայմանավորված բազմաթիվ հարցադրումներ եւս անում է։
Իսկ ինչ է ենթադրում այդ վերահսկողությունը սպառազինության հետ կապված։ Ինչ է նշանակում, ինչ է պատկերացնում ես գործընթացում։ Ես գիտեք, դա պետք է դուք այդ հարցը ուղեք այն մասնագետներին, ովքեր որ պետք է դա կազմակերպեն, եթե այդպիսի պայմանավորվածություն լինի։ Նախորդ տարի, երբ Բերձորի միջանցքը փակվել էր, իշխանությունները, այդ թվում ձեր խմբակցության պատգամավորները հայտարարում էին, որ չեն խառնվում Արցախի հետ կապված իրադարձությունների, որպեսզի Հայաստանից չպահանջեն Զանգեզուրի միջանցքը։ Հիմա Թշնամի պահանջում է Հայաստանից եւ ավելին է պահանջում։ Կարող ենք ասել, որ մոլորեցրել եք մեր հանրությանը, հա, լինելով իշխանություն, որտեղ ասել եք չխառնվենք, որպեսզի ապահովենք, բայց հիմա Բաքուն ոչ միայն միջանցք, այլ շատ այլ տարածքներ է ուզում, այսինքն վարած քաղաքականության հետևանքը եղավ այս։ Կարող ենք ասել, որ հանրությանը մոլորեցրել է այս իշխանությունը։ Գիտեք, ձեր հարցադրումը ի սկզբանե արմատական սխալ է այդպիսի հարցադրում անելը։ Նախ իշխանությունը, գիտեք, իշխանությունը հանրությանը մոլորեցնելու ոչ մի քայլ չի արել։ Ընդհակառակը, ձեր հարցադրումը հենց ծագում է նրանից եւ հաստատում է, որ մեր իշխանությունը երբեք փորձ չի արել եւ չի մոլորեցրել Հայաստանի Հանրապետության հանրությանը։ Այլ բան է, որ կարող են լինել քաղաքական տարբեր տեսակետներ, հնչել տարբեր մոտեցումներ, ունենալ տարբեր սկզբունքներ, բայց ֆունդամենտալ մոտեցումը հետեւյալ է. Հայաստանի Հանրապետությունը պարտավոր է եւ պետք է պահպանի Հայաստանի եւ ապահովի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների եւ բնակչության անվտանգությունը Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ անվտանգությունը ապահովելու ճանապարհին իհարկե մենք կարող ենք հանդես գալ տարբեր հայտարարություններով եւ կատարել տարբեր քայլեր, որոնք լինեն ոչ հաճելի տարբեր կողմերի կամ քաղաքական այլ տեսակետներ ունեցող մարդկանց համար, եւ սա է խնդիրը, եւ եւս մեկ անգամ կրկնում եմ, որ հանրությանը մոլորեցնելու ոչ մի քայլ իշխանություն չի կատարվում։ Շնորհակալություն։